Լեռնային Ղարաբաղում ռազմական պարտությունը հայության համար ազգային աղետի է վերածվել։ Դեռ երկար կվիճ են այդ աղետի և դրանում առանձին քաղաքական գործիչների կամ քաղաքական մի ամբողջ կուրսի պարտության անխուսափելիության մասին։ 1.5 ամիս տևած պատերազմն ավարտվել է բարոյական ապոկալիպսիսով, անհետացել են քարոռ դար տևած հարմարավետ և ինքնագոհ աշխարհն ու դրա արժեքները, որոնցում ապրել է հայ հասարակությունը։ Մասամբ հորինված աշխարհ, որտեղ ցանկալին ընդունվել է որպես իրականություն, իսկ ներկայի իրական կան վերլուծությունը և կանխատեսումները փոխարինվել են խոր հնության մասին պատմական շահավետ հղումներով։ Այս կարծիքն է Վզգլյադ պարբերականում հրապարակված հոդվածում հայտնել ռուսաստանցի ռազմական փորձագետ Եվգենի Կրուտիկովը։ Նրա համոզմամբ հայոց աշխարհն այլևս երբեք նախկինը չի լինի։ Հայոց աշխարհ նորից վերադարձել են բնական գենետիկական վախը, պատմական հեռանկարն ավերվել է, ազգը նորից նմանվում է ցրված մրջնաբույրի, ամսվա բառը փախստականն է դարձել։ Սա այլևս փախուստ չէ, վերլուծաբանը հիշատակում է Աստվածաշնչի ելից գիրքը։ Այսպես անցած դարասկզբին հայերը հեռանում էին Կիլիկիայից, Վանից, այսպես հույները հեռանում էին Փոքր Ասիայից։ Հարցն այն չէ, թե որ տարածքն է կորել, որն էր հնարավոր պահել, ինչը չէր ստացվել, հարցականի տակ է ազգի մշակութային և կրոնական ինքնությունը։ Գերմանիայում հրատարակվող Ֆրանկֆուրտեր Ռուրչուն զրուցել է ադրբեջանցի քաղաքագետ Ազեր Բաբաևի հետ, ով այսօր աշխատում է Գեսենի համալսարանում։ Նրա համոզմամբ ռուսաստանցի խաղաղապահների տեղակայումը Լեռնային Ղարաբաղում կարելի է համարել Մոսկվայի ակնհայտ հաղթանակը։ Ռուսաստանը հաստատվել է որպես տարածաշրջանային տերություն, որը կարգ ու կանոն կապահովի, սակայն Ռուսաստանը երբևէ խաղաղապահ չի համարվել, դա այն վկայում Վրաստանի և Ուկրաինայի կոնֆլիկտները։ 1990-ականների հակամարտությունները կարգավորելու համար միշտ խոսք է եղել ոչ թե ռուսական, այլ միջազգային խաղաղապահների ուժերի մասին։ Շատերը մտահոգված են, որ Ռուսաստանը կցանկանա ծխացող վիճակում պահել այն կոնֆլիկտը, որ այդպես հայերը և ադրբեջանցիները կախման մեջ կմնան, այլապես երկու երկրներն էլ վաղուց արդեն կընտրեին արևմուտքի հետ ինտեգրման ճանապարհը, ասել է ադրբեջանցի քաղաքագետը։